կա խաղի սկիզբը նրան կօգնեն Արթուր Գդելյանն ու Մեսրոպ Ղազարյանը Սարգիս Խաչատյանը 4-րդ պաշտոնյանն է Կամո Մարտեսյանը Տեսուշն է իսկ պատվիրակը Միքայել Հասրատյանն է Աննախադեպ հաջողություն ունի այս հանդիպումը մեր առաջնորդով շարժվում առաջ փոխանցում դեպի Ժունիորը Բրազիլացին դաթար պահեց բարձրացրեց գնդակը եւ Սալուի արվածից հետո վեցրեց Ստանիսլավ Ուշտևը գնդակը Էդգար Մալաքյանը բայց գնդակը մնաց Թյունիկի մոտ եւ արագ գրո Մալաքյան փոխանցում Ջոն Էլտեսիրե եւ բրկում է իր թիմին Էրիկ Փիլոյանը Ուստերը ձախից համար 5 Խամես Սանտոս սկսվածը երկրորդ կեսը աչից համար 97 Դավիթ Դավիդյան կենտրոնական հատվածում համար 11 Հովանես Հարությունյան համար 9 Արտակ Դաշյան արձակման երյակը ձախից համար 14 Յուսուֆ Օտուբանջո աչից համար 7 Դավիթյանի դիրքում նաև Վիլելան կարող է խաղալ հիմա այս Վիլելան է գնդակով Դաշյան արված Այ եւ այն հարվածը Ոչուկուիվու շրջվեց Սալուն դեռ չի բարձրացել իվուն փոխանցում է գնդակը Յայա Սանոգոյի Սանոգո անդրադարձ եւ մի փոքր շեղությամբ գնդակը հեռացավ տաց լարվածություն կգնային հրաապարակում բոլորը սպասում են Վիլելայի փոխանցմանը 6 րոպե մրցավարն ավելացնում է հիմնական ժամանակին կարելի է ստուգանայինը իրացնել Վիլելա փոխանցում եւ հարվածել կա բայց դիպուկ չէր հարվածը Ուգանային արվածը իրաս Արասոզբիլիսը թանկարժեք վարկյանները Հիմա գլորը Մուրարտուն Նոզբիլիս փոխանցում եւ գոլ Գոլ Մուրարտուն բացում է հանդիպանը շիվը 92-րդ րոպեին եւ կարծես թե Հայաստանի չեմպիոնի ճակատագիր այսօր է վճռվելու Արասոզբիլիսի կախարդական փոխանցումը նորից փոխանման մտավ եւ նորից ազդեց հանդիպման Ընթացքի գուցե նաև երկի վրա Երգենի Սիմբալյուկ պաշտպան, որը դառնում է գոլի հեղինակ, խփում է իր 4-րդ գոլը առաջնությունում։ Այո, այսպես Մարտուն ամբողջ հանդիպան ընթացքում լավ պաշտպանվեց, լավ գործեց մրցակցին, գրեթե ոչ մի հնարավորություն չտվեց ու ստանդարտի օգնությամբ ավելացված ժամանակում Գոլ է խփում ու այո սա կարող է դառնալ չեմպիոնական գոլ այս տուրում ընդամենը 3.5 րոպեից Ուրարտուն կարող է դառնալ Հայաստանի չեմպիոն Նախ Դաշյանը չգնաց միջև վերջ Սիմբալյուկի հետևից հետո էլ Անտոն Բրատկովը այստեղից ավելի լավ կերևա սկզբից միջև վերջ ազատ էր Սիմբալյուկը կողմնորոշվեցին ինչպես հակն է Դաշյանն ու Բրատկովը բայց ամեն դեպքում բարդ դիրքից էր հարվածը հեշտ չէր այստեղից Գոլի հեղինակ դառնալը եւս մեկ անգամ տեսեք, Ուշնևը վիճակ չկար, Ուշնևը չէր սպասում, երևի որ հարվածելու է։ Ղազարյանն է հեռացնում։ Թույլ է տալիս Հենրիկ Նալբանդյանը եւս մեկ գրո անցկացնել, ոչ։ Հավաքված է հանդիպումը Ուրարտուն Հայաստանի չեմպիոնն է։ Երկրորդ անգամ իր պատմության մեջ Ուրարտուն նվաճում է չեմպիոնական տիտղոսը այն ժամանակ, երբ առաջին չեմպիոնությունն էր Թիմը կոչվում էր ակումբը կոչվում էր Բանանց հիմա արդեն Ուրարտու անունով եւ Հայաստանի գավաթակիր եւ Հայաստանի չեմպիոն։ Այո, շատ ծանր մրցաշրջան էր, արժանի պայքար էր Թյունիկի եւ Ուրարտուի միջև։ Թյունիկը պայքարեց միջև վերջ, միջև նախավերջին տուրը պահեց չեմպիոնական ինտրիգը, իսկ այստեղ ինչ է տեղի ունեցել Թյունիկի խաղացողների եւ Դմիտրի Գունկոյի միջև, թեթևակի բախում էր, չգիտեմ, այնտեղ սադրանք կար, հիմա փորձում են հանգստացնել։